մեջ չէ՞ որ։ Հա, հիշում եք չէ՞ որ չանչ անջախիչով ջարդեցինք կարմիր խաղողը, միասին անել ենք, չէ՞։ Լսեցինք տակառների մեջ, խմորվեց, դարձավ գինի հյութը։ Հետո միասին անեցինք նաև առաջին նստվածքից անջախումը, երբ որ լսեցինք մամլիչին պրեսի մեջ, հա, ճզմեցինք մաշկը, գինուն մեջից հանեցինք, էդ էլ ենք, չէ՞, արել միասին, արել ենք, ահա։ Հետ անջախումը նստվածքից, այդ նստվածքի անունը արդեն դուր դա, երկրորդ անջատումը նստվածքից։ Հիմա այդ գործը ծրագրելի որ խորությունը հասկանանք ինչքան է։ Իսկ որ թեքում ենք, մամը, այսպես։ Այսպես կարող ենք թեքենք։ Ծանրը չի։ Չէ։ Դե ծանրը, բայց պետք է անեմ։ Նայ գա, այստեղ մամը դու ես։ Մամը։ Այսի դուր գնա, երկրորդ նստվածքը պետք է ինձ նայա։ Նստվածքը հանում է, հյութը մնում է մեջը։ Ահա։ Ռետինե խողովակով, այս խողովակով։ Գինի քաշեցի, ասած նստվածքին կոնը անջատեցի։ Հիմա առանձին քաշում ենք նստվածքը։ Ու գինու պատրաստելու անունը, որ նախապատա գինի քաշելու է, հենց այս պրոցեսն է, այդ անունը դրել։ Երբ որ քաշելով եք գինին պատրաստում։ Սոխանի կապը։ Вот она. Гинь. Ինչը բանակապատ։ Արդեն տեսեք, առաջին նստվածքից որանջատեցիք այդ մաշկերից ու կորիզներից։ Ինչ արեցին։ Մաշկն ու կորիզը առանց նստեցինք, հա, մեր գինու արտադրման մասի, տեսեք, հետևի այգում, իրանքը չորացնենք մի տարի, հետո ինքը կփշրվի, կդառնա հող, հա, ու այդ պալարտանյութ կդառնա, այդ պալարտանյութը հետ կլսենք խաղողի վազերի տակ, ու խաղողի վազերին կասենք, շնորհակալ ենք խաղողի վազ ջան, դու մեզ բերք տվեցին, միք տվեցին, կերան, ուրախացան, գինի պատրաստեցին դրանով, չէ, ու մենք արդեն այդ վազի հետ ենք տալիս պալարտանյութ, սնունդ, որ այդ վազն էլ ուրախանա, ոնց որ մենք ենք ուրախացել, հա, իսկ արդեն երկրորդ նստվածքը, երկրորդ նստվածքը, դրա մեջ կա սպիրտային մասա, զանգված, որը տաքացման, գոլորշիացման միջոցով մենք ունենք օգու թորման սարք։ Կթորենք, մրգողի կստանանք, հետագայում այդ սպիրտով կպատրաստենք միասին կոնյակ։